Սիրելի վաղարշապատցիներ, Էջմիածնի, Խոյի եւ Ոսկեհատի հարգելի ընտրողներ, Վաղարշապատում կայանալիք ընտրությունները ոչ միայն համայնքի, այլև ամբողջ հայության ուշադրության կենտրոնում գտնվող ընտրություններ են լինելու։ Սպասվում է տեսակների պայքար, գաղափարների պայքար, պայքար հանուն արժանապատվության, հանուն մեր համայնքի զարգացման, հանուն վաղարշապատցու բարեկեցության, հանուն մեր եկեղեցու պաշտպանության։ Մայր Հայաստան կուսակցությունը մասնակցելու է այս ընտրություններին ուժեղ թիմով, համայնքի զարգացման հզոր ծրագրով եւ Վաղարշապատում նոր իշխանություն ձևավորելու նպատակով։ Մենք մերժում ենք զոռբայությունը, անգրագիտությունը, թալանը, կեղծիքը, մեր ժողովրդին անընդհատ պառակտող քաղաքականությունը, թունավոր մթնոլորտը, բեսպրիձելը եւ եկեղեցու դեմ հարձակումը։ Սիրելի ժողովուրդ, ինձ վստահվել է գլխավորել Մայր Հայաստանի ավագանու ցուցակն այս ընտրություններում։ Մեր թիմը երիտասարդության եւ փորձի համադրությունն է։ Մեր կուսակցության ղեկավար Անդրանիկ Թևանյանի գլխավորությամբ մշակվել է համայնքի զարգացման հզոր ծրագրեր, որը շուտով կներկայացնենք ձեր դատին։ Այս ընտրություններում մեր նվազագույն խնդիրը քաղաքացիական պայմանագրին իշխանազրկելն է։ Համոզված ենք, որ արժանանալու ենք համայնքի բնակիչների վստահության քվեին եւ ստանձնելու ենք կառավարման պատասխանատվությունը։ Կոչ ենք անում վաղարշապատցիներին միանալ մեր պայքարին եւ անպայման մասնակցել ընտրություններին։ Միանալ, որ փոխենք անարդարությունը, անաստվածությունը, անկառավարելիության մթնոլորտը։ Միանալ, որ փոխենք այսօրվա իշխանությանը։ Միանալ, որ դեպի դրականը փոխվի բոլորիս կյանքը։ Միացիր, որ փոխենք։